Ամիսներ առաջ հայկական շոու բիզնեսի ամենահայտնի երգչուհիներից մեկը Սիրուշան դուստր ունեցավ։ Երգչուհու երրորդ հղիությունը ամբողջ համացանցը ակտիվ քննարկում էր ու ոչ պակաս քննարկվող էր դստեր անունը։ Լևոնն ու Սիրուշան իրենց դստերը անվանակոչեցին Սաբեր։ Սիրուշան և նրա ամուսինը դստեր անունը ստացել են երկու տատիկների անունների միախառնուրդից՝ Սյուզաննա և Բելա։ Ինչպես նաև Սիրուշան իր միկրոբլոգում տեղեկացրել էր, որ դստեր անունը նաև կապել են Ռուբինյանների արքայական տոհմից Զաբել Թագուհու անվան հետ։ Եվ ահա երեք պարզ դարձավ, որ Հայաստանի հավաքականի կազմում շախմատի համաշխարհային Օլիմպիադայի եռակի չեմպիոն աշխարհի կրկնակի գավաթակիր գրոսմայստեր, այժմ Ամերիկայի Միացյալ Նահանգների հավաքականի անդամ Լևոն Արոնյանն ու կինը Անիտա Այվազյանը իրենց դստերը նույնպես անվանակոչել են Զաբել։ Հիշեցնենք, որ 2021 թվականի փետրվարի 24-ին Լևոն Արոնյանը հայտարարեց, որ որոշել է հեռ անալ Հայաստանի հավաքականից և հանդես գալ Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշի ներքո։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։